Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի դպրոցներում մայիսի 27-ին ազդարարվեց հերթական ուսումնական տարվա ավարտը, հնչեց վերջին զանգը, տեղի ունեցան վերջին դասեր, օրվա նվիրված տոնական միջոցառումներ։ Օրվա արդիվ մարզ այցելեց և մարզպետ Աշոտ Ղարամանյանի ուղեկցությամբ Գետաշենի միջնակարգ դպրոցում եղավ կրթության և գիտության նախարար Լևոն Մկրտչյանը։ Դպրոցի տնօրեն Գևորգ Մուկոյանը հյուրերին ծանոթացրեց կրթօջախում ստեղծված պայմաններին, իրականացվող համապարփակ ծրագրերին, որոնք միտված են ակտիվ, բանիմաց և նպատակասլաց քաղաքացիների կայացմանը։ Շնորհավորելով շրջանավարտներին, նրանց ծնողներին և ուսուցիչներին, վերջին դասի միջոցառման կապակցությամբ նախարարը մասնավորապես նշեց. Պետք է միշտ հիշեք և սխալից չվախենաք, ձեզ հանգիստ աղախ ձեր ճանապարհով գնաք, միշտ հիշելով, որ կա ամենակարևորը, յուրաքանչյուր քայլից հետո հարց տվեք ինչու։ Ինչու եք այդ քայլը անում, ինչու եք այդ ճանապարհով գնում։ Գիտեք, հիմա մեզ համար մի քիչ կարևոր շրջան է շատ հայ ժողովրդի համար, Հայաստանի համար։ Հիմա մենք էլ պետք է ասենք վստահ, որ մեզ պետք է փրկի մեր հայ երիտասարդը, հայ երիտասարդուհին, որը պիտի ունենա ամենաբարձր կրթությունը, որը այսօր հնարավոր է աշխարհում։ Բայց մեր սրտում պիտի բավախի մեր 5000 տարվա քաղաքակրթությունը։ Ողջունելով ներկաներին, Արմավիրի մարզպետ Աշոտ Ղարամանյանը իր շնորհավորական խոսքը հղեց շրջանավարտներին։ Իրոք հրաշալի օր է։ Ազնի մենք մեր երեխաներին ճանապարհում ենք նոր կյանք։ Եվ ցանկանում եմ, որ այս նոր կյանքի հենց սկզբնողում մեր երեխաների համար լինի հաջողություն։ Եվ այդ հաջողությունը իրենք տանեն մինչև վերջ հանուն մեր երկրի պայծառապատկերին։ Թող բարին ձեզետ լինի, խաղաղ երկնքի տակ արարեք, և ձեր սահմանադրական պարտականությունները մեր երկրի նկատմամբ կատարեք։ Թող ձեր երեխաները, ձեր թոռները միշտ մտածեն ապրեն այս սրբազան հողում։ Բարի երթ եմ ցանկանում ձեզ։ Նշենք, որ այս տարի Արմավիրի մարզի հանրակրթական ուսումնական հաստատությունները տվեցին 2177 շրջանավարտ։